Սիրելի սևանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ. Ժողովուրդ ջան, այս նախընտրական պայքարը մենք արձանագրում ենք, որ ստանում է բոլորովին այլ բնույթ, մի քիչ չափազանցրած, բայց ըստ էության կարող ենք ասել, որ սա այլևս դասակարգային պայքարի բնույթ է կրում և ստացվել է այնպես, որ այսօր օրակարգը նաև համապատասխան է. Որն է մեր վերջին 3 տարվա ամենամեծ պրոբլեմը եղել? Ամենամեծ պրոբլեմը եղել է այն, որ մենք հանգամանքների բերումով, օբյեկտիվ հանգամանքների բերումով չենք կարողացել գեղեցիկ էլիտայի ամբողջական փոփոխություն անել։ Հիմա կասեմ նաև, թե ինչն է դրա պատճառը։ Եվ ընտրությունների այս ընթացի կտրություններում մեր խնդիրը երկրում երկար տարիներ հաստատված գեղեցիկ էլիտան առաջնորդող էլիտայով փոխարինելու մեջ է։ Եվ այս խնդիրը լուծելու համար, այո, այս ընտրություններում մեզնից պահանջվում է ոչ թե պարզապես հաղթել, այլ իրականացնել մի նոր հեղափոխություն, որը մենք անվանում ենք ոչ բռնի, բայց պողպատյա ժողովրդական հեղափոխություն։ Ինչով է գեղեցիկ էլիտան ապահովել իր երկարաժամկետ իշխանությունը? Առաջին հերթին ժողովրդին, զանգվածներին, զրկելով պատշաճ կրթությունից։ Ես ուզում եմ ձեզ մեր իրականացրած մի բարեփոխում հիշեցնել, որը մի անասելի աղմուկ բարձրացրեց երկրում։ 2019 թվականից առաջ երեխաները դպրոց ընդունվում էին ուղղակի ծնող տնորեն բանակցությունների միջոցով։ Մենք փոխեցինք այդ համակարգը և հիմա առաջին դասարանցիները դպրոց տեղավորվում են էլեկտրոնային համակարգի միջոցով։ Եվ մի այնպիսի վայնասուն բարձրացավ երկրում, գիտեք ինչի, որովհետև մինչև այդ երկրում հաստատվել էր երկու կարգի դպրոց, էլիտար դպրոցներ և այսպես ասած ժողովրդական դպրոցներ։ Այդ էլիտար դպրոցներում ամեն ինչ բարձր մակարդակի էր, գույք, մարզադահլիճ, զուգարաններ, ամեն ինչ սնունդ, նրանք ենտեղ տեղավորում էին գեղեցիկ էլիտայի երեխաներին,
իսկ մեր ժողովրդի էլիտա երեխաներին ուղարկում էին անգրագետ դառնալու։ Եվ դրա արդյունքները, մենք տեսանք 2019 թվականին իրականացված մի հետազոտության արդյունքում, երբ պարզվեց, որ երկրում 10 տարեկան երեխաների, մինչև 10 տարեկան երեխաների 30%-ը անգրագետ է, կարդալ չգիտի։ Սա նրանք ոչ մի եթե ուղակի անգրագիտություն էին տարածում խորհրդային միությունից, Հայաստանի Հանրապետությունում 30-ականների վերջերին անգրագիտության թեման արդեն փակվել էր, չկար, այլ նրանք այս միջոցով հպատակներ են պատրաստում իրենց համար, հպատակներ են պատրաստել իրենց համար։ Եվ ես էլիտան, այո, պետք է պատժվի, եւ ես էլիտան պետք է պատժվի ժողովրդին ստրկացնելու համար, եւ գեղեցող այս էլիտան պետք է փոխարինվի առաջնորդող էլիտայով։ Հաջան Խնդիր է, կոնկրետ այս խնդիրը կծանոթանանք, կանդրադառնանք, հա ինչ էի ասում։ Հա, եվ այդ էլիտար մոտեցումը, իմիջի այլոց ասեմ, բաներ կա, որ վերլուծում ես երկար ժամանակ հրապարակային, չես ասում, ասում ես մի քիչ այլ կերպ, բայց տեսեք, էլիտար մոտեցումը այդ չակերտավոր, էլիտար, պսևդո էլիտար այդ մոտեցումը երևում է անթուպ ասֆալտապատման ծրագրերից։ Տեսեք, ես նախկինում չափերին ասել եմ, անդրադարձել եմ, թե ինչքան ճանապարհ է ասֆալտապատվել նախկինում և ինչքան այսօր, բայց միայն ֆիզիկական ծավալները չեն արտահայտում իրողությունը, որովհետև նրանք այն ժամանակներում ասֆալտապատել են այն ճանապարհները, որ տանում են դեպի իրենց զվարճանքի վայրեր, տանում են դեպի իրենց խրախճանքի տեղեր։ Մենք եկել ենք և տասնյակ, հարյուրավոր կիլոմետրերով ճանապարհներ ենք կառուցել, որոնք տանում են դեպի մոռացված գյուղեր, և դա մեր առաջին արշավն է եղել այդ պսևդո էլիտայի նկատմամբ, ասելով, մենք թույլ չենք տալու այդ էլիտային շարունակել կեղեքել մեր ժողովրդին։ նրանք այսօր պատերազմում մեր անհաջողությունը փորձում են օգտագործել ժողովրդին վերաստրկացնելու համար, բայց ժողովուրդը տեսնում է, որ պատերազմում մեր անհաջողությունը ընդամենը հետևանք է երկար տարիներ ժողովրդին և երկիրը կեղեքելու։ Մենք եկել ենք 2019 թվականին մի տարվա ընթացքում Հայաստանի պետական բյուջեի եկամուտները ավելացրել ենք 1 միլիարդ դոլարով, 2019 թվին մենք 1,200,000 մարդու կամ աշխատավարձ, կամ թոշակ, կամ նպաստ ավելացրել ենք, մենք զինվորականների աշխատավարձն ենք բարձրացրել էական և շոշափելի ծավալներով, վերջին 10 տարվա ընթացքում իրականացրել ենք ամենամեծ ծավալով գնումները վերջին 10 տարվա, միայն 2019 թվականին ձեռք ենք բերել զենք զինամթերքի ծավալի 62%-ից ավելի տոկոսը, վերջին 3 տարում մենք ավելի շատ գումար ենք ծախսել զենք զինամթերքի սպառազինության ձեռքբերման վրա, ինչքան ավելի 3 տարում, քան 1999-ից 2007 թվականը, ավելի քան 2008-ից 2018 թվականը։ Եվ մենք
ցույց ենք տվել, այո, մենք չենք հասրել դա անել, որովհետև հակառակորդը նույնպես հետևել է մեզ եւ տեսել է, որ այլևս սպասել չի կարելի, որովհետև եթե սպասի մի քանի տարի, Հայաստանը կլինի այնպիսին, որ լիարժեք ի վիճակի կլինի պաշտպանել ինքն իրեն։ Սիրելի ժողովուրդ, այս ընտրություններում դուք պետք է գնահատական տաք Հայաստանը կեղեքած էլիտային եւ մեզ պետք է մանդատ տաք, որ մենք կառուցենք դպրոցներ, կառուցենք մանկապարտեզներ, նորացնենք բուհական համակարգը, նորացնենք գիտական համակարգը, որ այս երեխաները ոչ թե հպատակ լինեն, ոչ թե բանվոր, այլ լինեն բարձր վարձատրվող աշխատող մարդիկ, այլ լինեն, այ իրանք են ապագայի էլիտան, մենք թույլ չենք տալու, որ դատավորների, որ լավ ամենատարբեր պաշտոնները ժառանգաբար անցնեն, որ թույլ երեխային, երեխայից թորանը, թորից ծորանը, այսօր դուք կտեսնեք, շատ ասում, բայց այսօր հենց Հայաստանում այդ ժառանգական համակարգն են փորձում վերակենդանացնել։